գնալ ավելի շատ հարցը գնամ, հա, այս մարտու կողմից հարցազանգող խնդիրը նրանում է կայնած, որ իրենք պարզապես արդարությունն են Արդարություն եմ պահանջում, ասենք բարոյական իրավական տեսանկյունից, այսինքն դիտարկել է դարձ պետք։ Այսօրվա դրությամբ փաստացի դուրս է գալի, որ հանրային վտանգություն պարունակող ավելի նվազ առարկների համար մարդիկ կարող են պահվել կալանքում, իսկ ծանր հանցագործության մեջ մեղադրվող անձիկ պետք է ազատ ման գան Հայաստանի Հանրապետության տարածքում, ասենք ես չեմ, ասենք օրինակի համար սենց մի հատ յուրաքանչյուրը պատկերացրեք, այս մարդիկ հույսը դնելով, որ օրինականություն պետք է տեղի ունենա, արդարություն պետք է տեղի ունենա, իսկ նմանատիպ քայլերով մարդուն կարող են բերել անհավասար կշիռ հոգեկան վիճակի, հա, ասենք յուրաքանչյուրը մի հատ վերաբերվեք ձեր ինչ-որ մեկի որդու նկատմամբ նմանատիպ արարք կատարվի, այսինքն ինչին են դրդում մարդկանց, հա, ասենք չգիտեմ ինքնադատաստան, չգիտեմ, հա, տենց բաներին են մարդկանց դրդում, մարդը հույսով է, որ խոսքի այդ մարդը օրենքով սահմանված կարգով կստանա ամենա սենց ասեմ ծանր պատիժը, ավճիշտ, ոչ թե այնտեղ հարցը ծանրությանն է կամ թեթևությանը, ավճիշտ արդարացի պատիժը մարդը կգրի, իսկ այսօրվա դրությամբ այդ մարդիկ գրավով ազատ են արձակվում, ընդ որում էլ եմ կրկնում, բազմաթիվ մարդիկ կան հանրության համար ավելի նվազ արարքների համար պահպանվում են կալանքում, պահվում են կալանքում, իսկ ծանր հանցագործության մեջ մեղադրվողները փաստորեն բաց են, գրավով բաց են թողնում, եթե տեն ինչ-որ որևէ մեկը տե արդարություն է տենում, ես չեմ տենում։ Հա, մի բան էլ ցոլակ Խաչատրյան, Պայստազորի սպա։ Պարոն Փաշինյանը, թե այսինքն պարոն Փաշինյանը չէ, տես մեր այս ԿԳԲ-ն հայերեն ինչ ճեղնի, մեր ԱԶ-ի քննիչներ, աշխատակիցները, թե լուրերով բոլոր դեք լսեք, առաջինը դուք եք հերարցակողը, որ տես այս ինչ դպրոցի տնօրենը իրականոճը ներգաղացրել է ասենք մակրով, հատիկ հանցանք եք, քանի որ ազացական կաբերով հեշ մի մարդ եմ մի տեղում իրավունք չունի աշխատելու իշխանքի դեմ, պես կա, չէ, պես կեր տա ինչ-որ թեման, համիստեղ թեմա կա, պարոն մարդվեդը, կնացեք, դուք ստուգեք, հատիկ իրանց տված տեղեկություններն է, իրանց տված խոսքերն է, իսկ որ ես իրանց փաստաբանը, հայտարարում է, որ գերազնիվ ծնողները հազիվ տեսան իրանց որդուն, քանզի ես ձեզ ասեմ, այդ գերազնիվ ծնողները ես հասարակ բանվոր եմ եղել, ժամանակին զինծառայող եմ եղել, առաջ անգամ կարդահայտվին, հետե գիտեցեք, հասարակ մարդ ենք, ես ու քինս, ուրեմն սրան ծնողները, ուրեմն լավ լսեք, հայրը մարդպետարանում երեխաների պաշտպանության բաժնի պետն է, իսկ մայրը ուսուցչուհի է, այդ մարդպետի օգնականը իրա փեսան է, դեմի պատկերացրեք այդ խումբը, որ սենտեսպես չեն բեսել, ու կա հիմա իրանց պետք էր, որ այդ մարդը դուրս գար երևի, դե պատգամավորին անպատվելը կամ զինծառայողին ծետելը իրանց համար շատ քիչ բան, ինչ որ պլաներ երևի վերևներից արդեն վերցնեն, որ մեկեք գիտեն ինչ է եղել, միլիոն ու կես կուտան կելնի, քեսիլ են մեկելներին էլ կդոմ թապտանք, որ գիտենան, որ մենք տղա ենք, կանք, հդիկ էր, հդ կաններ, հդիկ հիշեցի սեծյոր ժողովուրդը տեղակ լինի, այդ կերպաշկե ծնողները ինչ համակարգում են աշխատում, երեխաների պաշտպանության բաժնի պետ, այնչ ինչը կպաշտպանե երեխաներին, որ կնան պատգամավոր նեղեցեն են, կնացեք, մայիսի ձեր հաղորդումներն եմ, կնացեք նայեք, ստեղ սուտ բան չկա, հդիկ ես նայել եմ ձեր հաղորդումներով, որ ինչ ուզենան են է, կնան են են, քանզի մեր դատական համակարգը երբ ուզենա ինք իրան կվաճառե։ Շարունակին, բարև ձեզ, Սամվել ձեզ, որ ասում ես սպային ծեծելը,
Ես զինթոշակառու եմ, փոխգնդապետ Կարեն Արամայեսի Հակոբյանը։ Ընդամենը 5 օր առաջ մենք հայտարարություն ենք անում, որ հեռու մնացեք բանակից սպաներից։ Ինչ որ մի հատ լպրձուն հայտարարություն անում 2 օր առաջ, որ սպաները ստախոս են։ Հաստատ ինքը պատասխանատալու իր ասած բարերի համար։ Ու նորից եմ կրկնում, ոչ մի տեսակ այդ նմանատիպ տեսակի լպրձունները հեռու մնացեք բանակից, հեռու մնացեք բանակի սպաներից։ Այսօր այդ բանակի սպաները ձեր անդորն են ապահովում։ Այսօր այդ բանակի սպաները ձեր երեխաների վաղվա այդ ապագայի անդորն են ապահովում։ Իսկ դու կանում ու հայտարարություն եք անում, որ սպաները սուտ են ասում։ Նորից խոսքս ուզում եմ ուղեմ իրապամ արմիններին, իրականացրեք արդար դատաքննություն, իրականացրեք, պահեք բոլոր արդարադատությունը։ Եթե այսօր չէ, հաստատ իմացեք, վստահ եղեք, վաղը գալիա ուրիշ իշխանություն, վաղը այս գործերը բոլորը բացվելու են, բացվել, դրանից հետո դուք չեք կարելու պատասխան տալ, ոչ ձեր արածի, ոչ ձեր արասացի համար։ Հաջորդը, հորդորս, մեր պաշտպանության նախարարության ղեկավարությանը, խնդրում եմ, սատարկ անեք ձեր սպաներին, մենք բոլորը զինթոշակառուներով, ես անձամբ ես պատրաստ եմ կանգնել բոլոր սպաների կողքին, սպան չի կարա սուտասան լինի, սպան չի կարա նենց կականի արդարացնում էր, այսօր մենակ Կարամխի թարանի վիճակի մասին ենք խոսում, բայց իրանք չեն արտահայտվում, որ մնացած 3 սպաների վրա էլ եղել է մարմնական վնասվածք։ Ոնց կարա այդ ճիվաղը 4 սպայի մի անգամ հասնի մարմնական վնասվածք, որի մեկը Արամխիթարյանի վիճակը, որը մինչև առեսօր կոմայի մեջ է։ Նորից եմ կրկնում, պարոնայք պաշտպանության նախարարության ղեկավար անձնակազմ, տերել եք, սատարկ անեք ձեր սպաներին։ Ինչ որ մի հատ իրավաբան իր գումարի համար այսօր ինքը կարա սուտ բաներ խոսա, ինչը նշանակում է սպան սուտ ասում։ Ու խնդրում են ձեզ, պարոնեք լրագրողներ, նմանատիպ հարցեր դուք բարձրացեք նմանատիպ մարդկանց առաջ։ Վերջ ինչ անելու, բայց հաստատ արդարություն ելնելու է։ Չլինի դատական համակարգով արդարություն, կլինի Աստծո կողմից արդարություն։ Ու հաստատ մի օր գալու է։ Այսօր չկա, վաղը միանշանակ լինելու է այդ արդարությունը։